Ողջույն, սիրելի ընկերներ, եթերում Կրկին Հայ Էքսպրեսն է, որի շրջանակներում հանդիպում ու զրուցում ենք սփյուռքից հայերենիկ վերադարձած մեր տարբեր հայրենակիցների հետ։ Այսօր մեր հյուրն է Ռաֆի Էլիոթը, լրագրող Կանադայից, ով ոչ միայն լրագրությամբ է զբաղվում, այլև Մոնտրեալի այլ համայնքների համար խմբագրող, լրագրող է, կպատմի իր ճանապարհի մասին Կանադայից Հայաստան։ Ողջույն, Ռաֆի, շնորհակալ ենք մեզ հյուրընկալելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Ռաֆի, մի փոքր կպատմեք ձեր պատմությունը, որտեղ եք ծնվել, ինչպես եք Հայաստանում հայտնվել։ Ես Կանադայում եմ ծնվել 1989 թվականին, 32 տարեկան եմ։ Մայրս Սիրիա հայ է եւ հայրս, ասենք, բնիկ կանադացի է, իռլանդական արմատներով։ Ու ոչ դրա համար չի, որ ես կարմիր բեղ ունեմ, դա հաստատ մամայի կողմից է եկել, որ ասում են իսկական հայերը կարմիր մազերով, կապույտ աչքերով են եղել եւ այլն, կարողա դրանից սա չգիտեմ, բայց պապաս խարդյաշ մազ ունի, լրիվ ուրիշը։ Մորիալում հայկական վարժարանում եմ ավարտել, այդտեղ Հոբենեթմենի HBU-ի, այսինքն ագումբում եմ մեծացել, որտեղ իմ առաջին ընկերներս եմ գտել, ընկերուհիս, այդտեղի սկաուտի մեջ եմ մասնակցել, ու դենց մեր հարաբերությունը Հայաստանի հետ 2003 թվականին սկսեց, այն ժամանակ մայրս համաշխարհային հայ բժիշկների միության նախագահն է եղել, ու իրանք այդ կազմակերպությունը Արցախում ինչ-որ բժշկական ցանց էին կառուցում, ու այդ առիթով առաջի անգամով Հայաստանը ու Արցախն եմ այցելել։ Դրանից հետո ամեն 2 տարի մեկ համարով գալիս էի Հայաստան, այնքան որ երբ որ համալսարանը ընդունվել, ամեն ամառ սկսում էի Հայաստանում ինչ-որ ստաժ գտնել։ Ու սկսեցի համարյա ամեն ամառ գալ Հայաստան, այնքան որ ավարտելուց հետո մի հատ գործ եմ գտել եվրոպական գազմագերպությունի համար, որը քաղաքական գազմագերպություններ, think tank էր, որ ասում են, որը Հայաստանում ներկայացուցիչի կարիք ունեին, ու այդ իմ առաջին գործն ա եղել, մի տարով պայմանագիր էի կնքել, ու մինչև այդ պայմանագիրը ավարտելը ես արդեն Գինեսեի հանդիպել ու որոշել էի մնալ, բայց մամաս ինձ ասել էր, որ եթե դու Հայաստանից մնալու, դու պետք է դու չես կարող դեղացիներից ինչ-որ գործադեղ կողանաս, պետք է ստեղծես, ուրեմն որոշեցի գործարար դառնալ, ու իմ առաջին IT ընկերությունն եմ բացել, սովորական web զարգացման ու design studio էր, որտեղ մեր, ասենք, Հայաստանի soft engineer-ների ուժն եմ օգտագործել, ու web guy-ք էինք վաճառում Կանադայում, Ամերիկայում, որտեղ, ասենք, հայ համայնքից հաճախորդ էին գտել, իրանք էլ իրանց ընկերներին էին մեզ առաջարկում։ Մի հատ մոդել կա, որի մասին իմ նման աղբարները շատ խոսում ենք, ասում ենք, հաշվարկը սենց է 377, ասում ենք Հայաստանում գա 3 միլիոն հոգի, ուրեմն 3 միլիոն ինժեներ, Սփյուռքում գա 7 միլիոն հայ, այսինքն 7 միլիոն վաճառող, եւ աշխարհում գա 7 միլիարդ մարդ, 7 միլիարդ հաճախորդ, ուրեմն այդ, ասենք, բիզնես մոդելն է, որը Հայաստանը ու իր Սփյուռքը միասին կարող են համ հայրենիքը զարգացնել, համ աշխարհին աբացուցել մեր տեխնոլոգական, բիզնեսային, մշակութային արժեքը։ Ու դենց այդ առաջին ընկերությունը սկսեցի, այն ժամանակ ես ընդհանրապես փորձ չեմ ունեցել բիզնեսի մեջ, բայց ինչպես բաբաս ասում է, այդ իմ ռեալ MBA-ն ա եղել, ու այդ բավական հաջողեց ու վաճարեցի, մի հատ էլ ստարտափ սկսեցի բժշկական ቱրիզմի հարթակ, որտեղ էլի մտածեցի, որ ասում էին, չէ, Հայաստանը շատ լավ բժիշկներ ունի, որտեղ սովետի վաղտուց
մեր բժշկական համալսարանը շատ որակյալ աեղեր, որ դրսից են գալիս Հայաստան սովորելու բժշկությունը, ուրեմն բժշկական туриզմի հարթակ բացեցի, էլի ինչ-որ իմ հավաքած ինժեների թիմը օգտագործեցի, որ վեբ կայք զարգացումից դեպի են գոմ գնանք։ Դա էլ բավական հաջող էր, մինչև COVID-ը սկսեց ու բնականաբար բժշկական туриզմը, ինչպես ցանկացած туриզմը, չէր աշխատում, բայց մինչև այդ ես արդեն էլի ստարտափի ոլորտի մեջ ուրիշ ընկերությունի համար էի սկսել աշխատել, իբրև Director of Communications։ Այն ընկերությունը 2020 թվականին իր առաջին seed funding-ը փակեց, անցյալ տարի պետք է series in էլ փակեինք, բայց սա ոչ չստացվեց ու ես արդեն որոշեցի, որ ամուսնացած մարդ եմ, հայր եմ, պետք է իսկական գործ գտնեմ, հիմա ավելի մեծ IT ընկերությունի համար եմ աշխատում։ Բայց գողքից իհարկե Հայաստան 10 տարի ապրելով եւ ես շատ մարդ եմ ճանաչում, ես երկիրը մի ձևով հասկանում եմ, որ իմ սպյուրքահայ հայրենակիցները այդքան չեն հասկանում, դրա համար ինձ համոզեցին, որ սկսեմ մի քանի հերթերի համար, որը կարդացում են սպյուրքում, իրանց համար Հայաստանի մասը նյութեր պատրաստեմ։ Ունենց կողքից դարձա լրագրող։ Մի հարց տամ, կախված ձեր պատմության ամենասկզբի հետ։ Մայրիկը հայ, հայրիկը կանադացի, ինչպես ստացվեց, որ դուք հայկական վարժանում սովորեցիք ու արդյոք ինչպես հասկացավ ձեր հայրիկը կարևորությունը դրա։ Ուրեմն մամաս համոզված էր, որ հայու հետ պիտի ամուսնանար, բայց չէր ստացվում, նույնիսկ մամայիս համոզելու, որ ամուսնանա, բաբաս հայկական դպրոց գնաց, որ հայրենի սովորեց, կարդալ, գրել, խոսել։ Ու մի քիչ ծաղելի է, որտեվ մայրս ինքը Սուրիայում է մեծացել ու հայկական դպրոց չէր գնացել, ուրեմն մայրս հայրեն խոսում է իհարկե, բայց կարդալ, գրել չգիտի, բայց բաբաս գիտի, ուրեմն երբ որ ես հայկական վարժարանում էի, միշտ բաբաս էր մեր տնայինները ուղում, որտեվ ինքը կարդում էր։ Ունենց եղավ, այսինքն իրանք սկզբից հասկացել են, որ իրանց արժեքները նման են, երկու ծնողներս կաթողիկ են, բաբաս իրլանդացի լինելով, մայրս հայ կաթողիկ, ուրեմն արդեն կրոնի հարց չկար, նույն կյանքի նպատակներ ու երազանքներ ունեին, ուրեմն հայրիս համար այդ մեծ բան չէր էլի, որ իրանց իրազավակները նաև հայ մեծանան։ Ուտեց, ինչպես ասեցի, հայ եկեղեցու մեջ մկրտվել ենք, հայկական ակումբում ենք մեծացել, հայկական դպրոցներով, ու միշտ ինչ-որ հայ զգացում ունենալով ենք մեծացել։ Շատ սիրում պատմություն ունեք իրականում, Ռաֆի։ Հետ գալով Հայաստանի ձեր հայրենադարձման պատմությանը, մի քանի կետերով կնշեք, ինչներ հեշտ ու ինչներ դժվար ճանապարհին հայրենադարձման, դու պատկասում ես քան տարբեր մշակույթում եք հայտնվել։ Ուրեմն ես հունվար 2012 թվականին եմ մշտական տեղափոխվել Հայաստան, ուրեմն 10 տարի 2 ամիս Հայաստան եմ ապրում։ Կարող եմ ասել, որ ցանկը այդքան դժվար չէր։ Ես իհարկե արդեն սովոր էի, որտեվ մինչև մշտական տեղափոխվելը մի 16 անգամ այցելել էի Հայաստանը։ Այստեղ ընկերներ ունեի արդեն, համ տեղացի հայեր, որոշ սպյուրքահայեր, որ ինձնից առաջ էին հայրենադարձություն արել, համ Կանադայից, կամ Սիրիայից ու Լիբանանից, ուրեմն ես արդեն ասենց այդ culture shock-ը այդքան ծանր չի եղել իմ մոտ։ Ինձ համար ինչն էր հետաքրքիր է, որ ասենք հայերեն խոսելուց շատ բարեր կար, որը ստեղ չէին հասկանում, երբ որ խանութ եմ մտել օրինակ ու արքայի խնձոր ուզեցի, ասում են ինչ, ասում եմ արքայի խնձոր, ասում են ինչ, ասում եմ անանաս, հա անանաս, այդ տիպի դեպքեր շատ էր եղել։ Եվ իհարկե սովետական թղթաբանությունը իմ համար մինչև հիմա ճիշտ ասած չեմ էլ հասկանում ու ափսոս է, որ չենք հասցրել դիրապետել այդ հարցը դեր։ Բայց Հայաստանը փոքր երկիր լինելով շատ բաներ արագ են փոխվում նաև, ու դա է, որ ինձ միշտ ասենք կաչալերում, որ շարնակեմ, այսինքն որտեվ փոփոխությունների ազդեցությունը միանգամից տեսնում ես։
Որ օրինակ Կանադայում եթե ցանկացած պրոյեկտով ես ուզում սպառվել, մի 1000 հատ կոմիտետ կա, հետո հարգերի հարց կա, հետո չեմ անում ինչի հարց կա, 25 տարի հետո կարող է արդեն իրականացնել։ Իսկ Հայաստանում այն մարդիկ, որ պատրաստ են աշխատելու, միանգամից հասցնում են։ Ինչ հետաքրքիր է, որ արդեն որերորդ հյուրն եք մեր, որ այս մասին նշում եք։ Եկեք ոչ միայն դրականը նշենք, այլև բացասականը ևս նշենք, խանգարող հանգամանքները, որ բոլոր նրանք, ովքեր լսում են մեզ, քիչ թե շատ պատկերացում կարծում են, թե ինչ դժվարություններ կգտնեն այստեղ գալով։ Եթե եղել են, իհարկե, ձեզ հետ։ Գիտեք, ինչ է հարց խթիրը, որ իմ համար այդ ամենը այդքան սովոր է դարձել, որ չեմ էլ համարում, որ դժվարություն է։ Ասում են, որ Հայաստանում գործ չկա, որ ինչ-որ կյանք ստեղծելը դժվար է։ Ու ճիշտ է, որ արևմուտից եկած մարդու համար Հայաստանը հետաքրքիր է, որտեվ չեք կարող ասել, որ չզարգացած երկիր է, շատ ձևերով ինքը բավական զարգացած է, ու խոսում եմ դնդսական ու քաղաքական տեսանկյունից, այսինքն ստեղ, չգիտեմ, ամեն ինչ աշխատում է, չէ, ինչ-որ ջուր կա, հոսանք կա, ինտերնետը արագ է աշխատում։ Այդ մինիմալ բաները, սպասունքները, որ ունենք, երբ որ դրսից արևմտից մանավանդ գալիս են, ամեն ինչը կա, բայց հետո, ասենք, գազը միացնելու համար, այդ որ ես բնակարան եմ արել ու ուզում էի գազը միացնեմ, ու ինձ ասում են, ինչպես ես ուզում անել, արագ ձևը կամ օրինական ձևը։ Ես ասեցի օրինական ձևը, բնականաբար, ու դա էլի քանի ամիս տևեց, գնայես կողմ են կողմ, ես թուղթը տեղ պետք է տանես, որ պեջատ տնեն։ Հետո ինչ ասեմ, մտածելակերպի հարց էլ կա մի քիչ, որ ստեղ մարդիկ համոզված են, որ ապագաջուն են, որ բան չի փոխվում, կամ էլ ընդհակառակը ուզում են, երբ որ իրանց բանա պետք, հենց հիմա են ուզում քեզնից, ու եթե դու իրանցից բանա ուզես, սպահված է, մաման մահացել է, շունը մահացավ, վանաձորում են ու չեն ասել։ Ասենք այդ փոքր մտածելակերպի տարբերություններ էլ կա, որի համար իհարկե պետք է վարժվենք, ու ինչ-որ նաև շատ լավ խոսք է, որ ասում են, փոխի են ինչ-որ կարող ես փոխել, ու ընդունի են ինչ-որ չես կարող փոխել, ու երևի Հայաստան տեղափոխվելու համար դա ամենակարևոր բանն է հասկանալու, որտև կա լիքը բան, որ քեզ, որ խանգարելու է, որտև իսկապես անիմաստ է ու անհասկանալի է։ Բայց նույնպես այն բաները ինձ համար էկզոտիկ են, ու երբ որ ես ավելի երիտասարդ էի, ոչ թե խանգարում էր, այլ նույնիսկ գրավիչ էր ինձ համար, որ ասենք չեմ անում 1000 դրամով մարշուտկա ես նստում ու երկրի մյուս կողմը կարող ես հասնել, որտեղ ոչ ապահովության ինչ-որ պայման կա, մենակ ինչ-որ Հիսուս Քրիստոսի նկար կա մարշուտկայի վարորդի մոտ, ու դա է քո պաշտպանությունը, ու դա երբ որ երիտասարդ ես, հետաքրքիր է, որտեղ դու քո կյանքի արժեքի մասին այդքան չես մտածում, բայց երբ որ ծերանում ես, ընտանիք ունես, արդեն այդ ապահովության մասին ավելի շատ ես մտածում։ Ես մեծացել եմ, ասենք, մշակույթի մեջ, որտեղ պետք է քո աշխատանքը հարգես մի ձևով, չէ՞, որ դու հբար դինես, որ այդ 8-9 ժամ աշխատելուց հետո դու ինչ-որ արժեք ես ավելացրել ես աշխարհին, ու ստեղ կան դենց մարդիկ, բայց շատ քիչ են, բայց երբ որ գտնում ես, հրաշք է, ինչ-որ պատմություններ ունեմ տաքսիի մեջ նստելուց, բայց երբ որ այն մեկ վարորդը կար, որ չեր ծխում, որ հանգիստ էր քշում, որ ուրիշների վրա չեր բողոքում, որտեվ իհարկե երբ որ ավարիայի մեջ եմ մտնում, բոլորը իրար են մեղադրում, բայց այն մարդը, որ գտնում ես, դու իրա հերախոսի համարը պահում ես, որտեվ դու իրար ես միշտ ծանգելու հետո, ու տենց որ գտնում ես քո կոմֆորտը, արդեն կյանքը շատ է լավանում։ Իսկ չեք կարծում, որ Սփյուռքի մեր հայրենակիցները, ովքեր մշակույթի մեջ որտեղ որ ապրում են, միայն լավը կարող են օրինակ տեսնել, վերցնել, կարող են նաև բերել դա Հայաստան, ու շատ թերություններ, որ դուք նշում եք, ոչ թե մենք հարմարվենք վերջում, այլ գանք նոր հար մշակույթով ու փոխենք։ Սփյուռքից եկած հայրենակիցների, հայրենադարձների ամենաթանկ արժեքը այն է, որ իրանք բերում են իրանց ոչ թե գիտելիքները, այլ իրանց կյանքի փորձը ու իրանց սպասանքները։
Երևանում հենց ինչ-որ փաստերը շատ են, Սիրիո պատերազմից հետո, որ 20,000 սիրիահայ եկել Հայաստան, որից կոնե գեսը մնացել է, մինչև հիմա ստեղ ապրում է, իրանք ինչքան բիզնեսներ են բացել, ռեստորանների որակը ինչքան է բարձրացել, սպասարկումի որակը ինչքան է բարձրացել, պատկերացնում ես հիմա մատուցողը ժպտում է, երբ որ մտնում ես, ես ինչ նորություն է։ Չէ, ու մարդիկ կան, որ ասենք, մարդիկ եկել են, որ իրանք հասկանում են, որ իրանց բիզնեսը լավ աշխատի, պետք է հաճախորդին օգնել, որ իրանց ուզածը լուծեն։ Ուրիշ բան էր, որ ինձ զարմացել էր, որ նոր է եկել Հայաստան, որ մտնում ես խանութ ու այն մարդը գրեթե չի ուզում, որ մտնես, դու իրան խանգարում ես, ինքը հանգիստ ֆուտբոլ էր նայում, ու մտածում եմ, ես հաստատ իրանը չի, բայց որ սկսեցինք խոսել, հա, ինքն էր բիզնեսի դերը։ Այս դեպքեր մի 1000 անգամ եղել են։ Եվ ի մարդիկ ինչ-որ չգիտեն ինչ անեն, բիզնես են բացում, որ սպահված լինեն, բայց որ մենք ձև ենք անում, որ աշխատում ենք, իրանք ձև են անում, որ վճարում են մեզ։ Ու մենակ Սպյուրքից եկածները չեն, որ փոխում են, կան լիքը մարդիկ Հայաստանից։ Հայաստանում, եթե դու մի շաբաթով Իսպանիա գնացել ես արձակուրդի ու հետ ես եկել, քեզ արդեն սպյուրքահայ են համարում։ Դրա համար ես, որ սպյուրքահայ եմ ասում, ես խոսում եմ այն մարդկանց մասին, որ ցեղասպանությունից ի վեր հայրենիքից դրսում են ապրում։ Բայց կան նաև լիքը հայեր, Հայաստանի հայեր, որ գնացել են Ռուսաստան, Ուկրաինա, Ֆրանսիա, Ամերիկա եւ այլն, այդտեղ ինչ որ կարիերայի մեջ հաջողել են ու իրանց բիզնեսը կամ գիտելիքը կամ չեմ անում ինչ է, վերադարձել են իրանցով Հայաստան, ու իրանք շատ ավելի հաջող են նույնիսկ քան իմ նման աղբարներից, որտեղ իրանք ստեղից են, ու իրանք արդեն վարժված են, իրանք հարսկանում են մտածելակերպը ու կարող են իրանց դեղացի հայրենակիցներին համոզել ուրիշ նոր բան փորձելու։ Ընձևը, որ ես այդքան չեմ կարող։ Հետաքրքիր մտքեր եք կիսում մեզ հետ։ Երևի թե մի հարց էլ տամ, ամենակարևոր հարցը հաղորդաշարի։ Ինչ խորհուրդ կտաք մեր հայրենակիցներին, ովքեր երկար ժամանակ պլանավորում են, բայց այդպես էլ վերջին քայլը չեն անում ու գալիս Հայաստան։ Մեր դրսի հայրենակիցներին, որը մտածում են Հայաստան վերադառնալու մասին, ես շատ բարձ խորհուրդ կտամ, եկեք, բայց հասկանալով, որ ամեն մարդ չի հաջողում անպայման վերադառնալուց, որտեվ շատերը ոչ ռեալիստ նպատակներով են գալիս կամ երազանքներով են գալիս, Հայաստան գալուց առաջ այցելեք նախ եւ առաջ գոնե մի քանի անգամ, եկեք իբրև կամավոր մի քանի ամսով, լիքը կազմագերպություններ կան, որտեղ դու կարող եք կամավոր աշխատել, սովորեք էստեղ, լավ համալսարաններ կան արդեն, որը համաշխարհային ինչ-որ ընդունված դիպլոմներ են տալիս, ստեղ կա բեր, ստեղ ձեք նախ եւ առաջ ու գտեք ամենա օգտակար ձևը վերադառնալու համ ձեզ ու հայրենիքի համար։ Երևի Հայաստանում արդեն շարմանոցները քանակը հերիք է, եթե դուք մտածում եք մի ադել շարմայի ռեստորան բացել, ուրիշ բանի մասին մտածեք։ Բայց օրինակ IT ոլորտի մեջ շատ ցած բաց աշխատատեղ կա, որի համար աշխատավարձները բավական բարձր են, այսինքն կարող եք հեշտությամբ Հայաստանում ապրել այդ աշխատավարձներով, կամ եկեք ձեր IT ընկերությունը բացեք, ստեղ ու դուք աշխատատեղ ստեղծեք։ Ուրախությամբ պետք է կիսվեմ առաջին հաջողություններով մեր Հայ Էքսպրեսի, որ ոգեշնչել է մի քանի հայրենակիցների Եվրոպայում, ովքեր իրենց IT ընկերությունը որոշել են տեղափոխել Հայաստան։ Դուք post-script-ում նույն խորհուրդ տվեցիք, հուսամ շատերի համար ոգեշնչող կլինի։ Ես ձեզ շատ շնորհակալ եմ Ռաֆի հետաքրքիր քննարկման համար ու հույս ունեմ ու ինչ-որ տեղ համոզված եմ, որ շատերին ոգեշնչելու է, նամանավանդ որ դուք ինքներդ Work from Armenia հարթակը ստեղծել եք եւ արդեն, ինչպես հասկացա, երկար ժամանակ զբաղվում եք մասնագիտական հայրենադարձմամբ։ Ես ինչքան որ Հայաստանում ապրում, ես փորձում եմ իմ ընկերներին համոզել, որ ստեղ կա, որտեվ հայրենադարձությունը հետաքրքիր է, բայց քո ընկերներով հայրենադարձություն անելը ավելի հետաքրքիր է։ Կարող եմ հպարտությամբ ասել, որ կարողացել եմ 9 հոգի համոզել, որ կան Հայաստան այդ 10 տարվա ընթացքում, որը դեռ ստեղ են ապրում, ընտանիք են կազմել ու իրանց համար կյանք են ստեղծել, բայց նաև եղբայրիս հետ, որ
10 ամիս առաջ ինքն էլ վերադարձել է Հայաստան, ինքն էլ նոր ծավակ ունեցավ քանի ամիս առաջ Հայաստանում։ Միասին մի հատ Facebook-ում հարթակ ենք ստեղծել, որը կոչվում է Work from Armenia or Remote Armenia, թե ինչ որ Facebook-ում կգտնեք։ Ու հենց այդ հարցերը պատասխանելու համար է, թե ինչ կարող եմ անել Հայաստան, ինչպես կարող եմ Հայաստանից ապրել, արդյոք կարող եմ իմ հիմիկվա աշխատանքը պահել ու Հայաստանից աշխատել։ Ու հիմա մենք շատ հետաքրքիր ժամանակի մեջ ենք ապրում։ Այլևս Հայաստանը այդքան իզոլացված չի։ Հիմա, ասենք, 50 եվրով կարող ես Կիպրոս գնալ վիկենդի համար, հնարավորություն, որ այն ժամանակ չկար, ասենք։ Ինտերնետը ստեղ ավելի արագ է ու ավելի էժան, քան Կանադայում։ Այն, ասենք, միջին տասակարգ կյանք վարելու միջոցները ստեղ շատ ավելի հասանելի են, քան ես ցանկացած ուրիշ տեղում գտել եմ։ Եվ մանավանդ COVID-ից ի վեր, երբ որ մարդիկ, որը շատ, ասենք, բարձր վճարող աշխատավարձ ունեն, մանավանդ IT ոլորտի մեջ, ստիպված տնից պետք է աշխատեին, իրանց եմ շատ համոզում, որ կան Հայաստան, որտեղ ստեղ գալով ոչ թե իրանց համար, ասենք, կյանքի մասն են գտնում, այդ ուրիշ բան է, որ շատերը, ինչ է ինձ համար հետաքրքիր, որ իմ ընկերները, որ ես վերջերս կամ դեղափոխվել են, կամ իսկապես մտածում են դեղափոխվելու մասին, իրանք մարդ են, որ Սպյուրքում իրանք համայնքի հետ շատ շփում չունեին, իրանք չէին գնում ակումբ, բան, հայ ընկերներ չունեին, իրանք իրանց են գտել, իրանց հայկական կյանքի իմաստը գտել են, երբ որ Հայաստան են եկել, ու դա ինձ համար շատ հետաքրքիր է, ու այդ տիպի մարդիկ թող գան, որտեվ ստեղ հնարավորություն ունենա ոչ թե մենակ իրանց կյանքի արժեքը բարձրացնում են, այլ հայրենիքի նաև։ Ու հիմա մանավանդ, երբ որ տեսնում ենք, որ ցանկացած ռուսը ովևէ ինչ-որ դոմս է առնում, որ Հայաստան գա ապրելու, ու մարդիկ, որ գլենդելու նստած բողոքում են Հայաստանի մասին, դե ինչ են անում ես մարդ, թող գան, որ դու չես ուզում Հայաստան գաս ապրել, ես ռուսն ա ստեղ եկել, որ քո աշխատանքի տեղը գտնի, որ քո տեղը կաֆեում նստի, որ քո տեղում ինչ-որ ամեն օր Արարատ սարը տեսնի, այսինքն ռուս ինքը հասկացել ա, որ ստեղ ինչ-որ բան կա, թող Սպիրկա հայրն էլ ինչ-որ բան գտնեն ստեղ։ Շնորհակալ եմ շատ։ Նմանապես։ Ինձ մնում է միայն ասել, որ եթե մեր ընկերներին հետաքրքրեց ձեր պատմությունը, Ռաֆի, և եթե հետաքրքիր են մանրադիտ պատմություններ եւս լսել մեր Սփյուռքի բարեկամներից, ովքեր վերադառնում են Հայաստան, կարող են բաժանորդագրվել, հետևել մեր հաղորդումներին եւ ինչու ոչ նաեւ պատմել իրենց պատմությունները, իսկ մենք կհանդիպենք հաջորդ անգամ։ Շնորհակալություն։